așa funcționează. Ժամարտես մեծ մասը Երևանի մեջ կասը սուակի զարմանում է ոչ կարելի լավ կհավատ երել ու դու գալ կհավատ դրես ու ինքը դե դու ապա դե ու պապալես եթե թույլ տա այդ իմուզը փոսածածը բարձրացան է բանը չէ՞ քանի որ համազեկուցով ես եմ ուսումնասիրել նախագիծը բանը որ քոչանի զեկուցում եմ որ միտքը կհավատը շատ լավն է ընդունելի է Եվ բանկոչարան ինքնքերն է, որ բանկոչարանը կառավարության գործընկերներին և ձեզ անի համապատասխան առաջարկ, որ շարունակին աշխատենք ես զգաղափարի վրա, որտեղ զգաղափարը լավն է, զգաղափարը վատ է, չի։ Ունի ինքը ուղղակի իր հերությունները։ Բայց ասենք ոնց կարելի է այդպես տապալել սեփական գաղափարը, բայց ես ոնց զարմացած եմ, չգիտեմ։ Ես տապալման մասին չեմ հարցը տալի։ Պարոն Ազայան, դուք ձեր ելույթում ասում եք, որ այս նախագծի ֆինանսական բաղադրի չէ, երկրորդական է, կարևոր չէ։ Այս նախագիծը բացառապես սոցիալական և ֆինանսական արտոնությունների և աջակցության մասին է։ Հիմա երբ դուք ասում եք, որ այս նախագծի մեջ ֆինանսական բաղադրի չէ, երկրորդական է, ապա խնդրում եմ ձեզ ինձ պարզաբանել, որն է այս նախագծի նպատակը։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, որովհետև ինչպես դուք, այնպես էլ հանրության մի մեծ մասը իրականում չին կարում են, ինչ որ ասում ենք, ինչու է երկրորդական ֆինանսական բաղադրիչը, որովհետև երբ որ մենք պետք է պետությունը հանրությանը հուշի իր գործողություններով, թե ով է նահատակը և ով է ինչ կարգավիճակ ունի նրա ծնողը կամ կինը կամ որդին։ Այս է դրա մասին է, երբ որ հարևանը տեսնի, որ պետությունը հոգ է տանում, որ զոհված զինծառայողի որդին սովորի ամենալավ բարձրագույն ուսումնական աշխատություն, իհարկե համապատասխան գիտելիքների արդարության դեպքում, երբ որ տեսնում է, որ պետությունը օգնում է, որ հիվանդ մորը առաջնային բուժում են տալի, բարձրակարգ բուժում են տալի, ինքը արդեն հասկանում է, որ ինչ է նահատակը և ինչ է նահատակի ծնողը, ինչ կարգավիճակ ունեն, այն դա եմ ես ասում, ֆինանսական բաղադրիչը, այդ քայլը անելով մենք հանրությանը սովորեցնում ենք ճիշտ ապրել, մենք եւ ոչ թե որ հանրությանը չգիտեմ ինչ կարգի մտքեր հուշելով արդե հիմա եմ որ անդադար կրկնում են ու լսում ենք և շատ հաճախ ձևացնում ենք, որ չենք լսում են, ասում են, մենք մեղավոր ենք, որ ձեր տղան զինծառայող է, կամ ձեր որդին բանակ է զորակոչվել պատերազմի ընթացքում, հիմա դե բախտը չբերեց, կամ ինչ-որ վեդու բնակիչը, որը հայտի հարցազրույցում ասեց, հա դե հիմա ինչ ա եղել, անտառը որ կտրում են, թեփերն էլ էստում են կոմենցակում, այս հանրության, որ մեջներից հանենք ես մտածողությունը, դրա համար պետությունը պետք ասի, այո, նահատակի ծնողը առաջնային է, նահատակի որդին առաջնային է, սրա համար ա, ես դրա համար եմ ասում, ֆինանսական բաղադրիչը երկրորդականը, և ես ամեն ինչ գրել ենք այնպես, որ կառավարությունը ինքը ըստ բյուջեի, ըստ իրավիճակի որոշի, թե ինչքան է գումար հատկացնում ես կամ այն խնդիրը լուծելու համար։ Ես չեմ գրել այսքանով զիջեք, այնքան մարեք, ոչ։ Պարոն Ազայան, երբ որ բերում եք ֆինանսական բովանդակության նախագիծ, կարծում եմ, եթե տակը լիներ ցուցանիշները, այս խոսակցությունը կառավարության հետ շատ ավելի արդյունավետ կլիներ, որտեղ փաստաթղթում է հետևյալը. Երևանի գաղափար, լավ գաղափար, կրկնում եմ անձնական կարծիքով, տվել է ներնագիրը, ու իրենց ձեր ելույթները կասել են, կառավարություն, ես բերում եմ գնա աշխատ և ինձի չի անի, քո գործնակի, ես դա չեմ համարում, երբ որ ես շատ ուզեի, որ նաև ես լավ գաղափար իմ մոտ ծագեր, ես միանշանակ կգնայի կառավարությունից կուզեի բոլոր տվյալները, բանկային համակարգից կուզեի բոլոր տվյալները, կգնայի կհասկանայի միարժեք պատկերը, որպեսզի երբ որ ես այս նախագիծը դնեի շրջանառության մեջ և ինձ կառավարությունից հրավիրեին քննարկման, իմ հիմքերը թե բովանդակային, թե գաղափարական, թե սկզբունքային և այդ թվում նաև թե ծուսում ուսանշային արմով լինեին
անում, երբ որ ինձ կարավարությունից հարց տային, ես պատասխան էի այնպես, որ իրենք լիարժեք հասկանան, որ ես թեման տիրապետում եմ լիարժեք, այլ ոչ թե ուղղակի վերդու միա բնակիչը ինչ որ մի բան ասեց, ես էլ դա տեսա, ու ինձ մոտ էլ միտքը ծակեց, ինչա թե ես բերեմ մի հատ լավ վերնագրող նախագիծ Հայաստանի Հանրապետության անունն է տենա, որ ասվա, ես ինչ կամ դա մեր մասին է մտածում, ծովածից ինձ ավարյուղի ընտանիքի և անդամների մասին է մտածում, բայց կառավարությունը ոչ մի բան չի անում. Ինչևից է, ես բայց մի բան եմ ասում, ձեր ոսկում, շատ հետաքրքիր ինձ համար դու արեք ասում, ինձ չեմ ընկալում դա, դուք ուզում եք ասել, որ 44 վերապատերազմից հետո Հայաստանի Հանրապետության հանրությունը փաստացի կառավարության պետության մասին չեմ խոսում, բազմաթիվ սխալներ կա կառավարության կողմից, այդ միանշանակը չի քննարկում, որ ոչ մի դեպքում սխալներ շատ են, աշխատում ենք անել, թե այդ սխալները ունենք կամ չկրկնենք. Դուք ուզում եք ասել, որ Հայաստանի Հանրապետության հանրությունը, ու դուք պնդում եք դա իդեր, և դուք ասում եք, որ ես նախագիծ հենց դրա համար է բերել, որ մեր հանրությունը 44 վերապատերազմից հետո հաստացի անտարբեր է զոհված ինձ ավերողների ընտանիքների անդամների նկատմամբ. Եթե դուք դա պնդում եք, ես ապա ձեզ ուզում եմ այդ հարցում միանշանակ հակադարձեմ. Դուք չարաչափ սխալում եք, դուք ընդհանրապես չեք տիրապետում իրավիճակը, իսկ դուք ընդհանրապես Հայաստանի Հանրապետությանը տանով կապ չունեք, շատ կներեք, լինելով նաև այն թվում զոհված ինձ ավարյուղի հայ, ես իմ համար անհասկանալի է, դուք ձեր շրջապատում չեք տեսել ձեր անդեր աջակցությունը, ցրտացավությունը, տեսած կլինեք, չէ՞ ձեր, չես բացի կուղեք ավարտում եմ, այսինքն ես չեմ հասկանում, դուք ուզում եք ասեք, որ եթե հյուսիսային Տողոտայում մենքը Քիտարի վրա նվագում է, որ դա նշանակում է, որ մենք անբարոյական հանրություն ենք, եթե մենք չենք արվում 44 վերապատերազմի զոհվածներին կամ նախորդ պատերազմի զոհվածներին, դա անկեղծ եմ ասում, չեմ հասկանում, ինչ եմ խոսում, ոչ կարելի է դենց ասել. Ընդհանրապես կարելի է ասել, պետք է ասել, եթե ելույթի մի հատվածը հիշատակեցի, պետք է ուշադիր լինեի մյուսը, երբ որ ասում եմ հանրությունը, հայ առաքիդական եկեղեցի, համայնքապետեր, անհատներ, բիզնեսմեններ կանգնել են և բոլորին շնորհակալություն։ Այս վերջերս էլ մի քանի օր առաջ մի հատ Facebook-ում գրառում արեցի, որ սիրելի հայրենակիցներ, մեր հանրության մեծամասնությունը լավն է, սալյուտ խփողները կարող են 2%-ն են, 3%-ն են, բայց դատարկության աղմուկը ավելի լսելի է, քան բալի ու լավ մարդկանց, ես դա էլ եմ ասում, բայց մենք չպտի թույլ տանք, չպետք է թույլ տանք, որ մեր մոտ լինի նման դրսևորում, որ Հայաստան եկած օտար երկրացին սեպտեմբերի 13-ի մարտերի 4 օր հետո հյուսիսային Պողոտայում ուրախ երաժշտության ձայներ լսի և ասի, այս հանրապետությունը և հասարակությունը վերաբերվում է այդպիսին է, երբ որ Վարդենիսի միջով տեղափոխում են ծանր վիրավորին և վարորդն ուղեկցող զինվորականը տեսնում է, որ Վարդենիսիները բարձր երաժշտություն են միացրել փողոցի կենտրոնում և ուրախ ուրախ բերանները բաց նայում են ծանր վիրավոր տեղափոխող մեքենայի, այս բաները մենք պետք է ճանաչենք, թե չէ մեր հասարակության մեծամասնությունը շատ լավն է, ես դա գիտեմ, ովքեր են կանգնում կողքին, ինչ են անում, բայց մենք պետք է որպես հասարակություն թույլ չտանք նման դրսևորումներ, թույլ չտանք նման վերաբերմունք, թույլ չտանք, որ մի խոսքով պետք է մենք մեկս մեկի կողքին ապրելու, մենք մի անգամ է շեշտեմ, ես չեմ ասում եկեք սկանք, ես ասում եմ եկեք ապրենք, առաջ գնանք, զարգանանք, բայց բարոյական չափանիշները պահելով, ես կրկնում եմ, եթե մենք մեզ մի մեծ համայնք չընկալել, պետությունը, երկիրը մեզ մենք մեծ մի համայնք չընկալել, մենք չի կարող ոչ մի բանի ասնել, չի կարելի ասել տոնական լույսեր են կախել վերջ, ուրեմն դա էլ չի ուրախություն, ուրախություն ես երբ որ գնում եմ այցելելու զոհված ծառայողի երեխաների տուն, ես պարտադիր ասել եմ բոլոր տներու տոնածառները կտնենք, երեխաները պետք է մանկություն ունեն, սրանք տարբեր բաներ են, ինչի մասին մենք խոսում ենք։ Ինչ է իմ հարցը ձեզ կարող, ուզում եմ փաստ հիշեցնել, չեմ հիշում,